Գրող հրապարակախոս Սոնա Արշունեցին գրում է. 1999 թվականի հունիս ամսին Սադարակում հանդիպում ենք Քոչարյանը, ես, Ադրբեջանի պաշտպանության նախարարն ու Հեյդար Ալիևը, եւ այնտեղ քննարկվում է Մեղրին Լաչինի հետ փոխանակելու հարցը։ Վկայում է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախկին նախարար Վաղարշակ Հարությունյանը։ Ինչու է մեջբերել այս անհերքելի վկայությունը։ Քանզի մի քանի օր առաջ Քոչի տված ասուլիսին լրագրողների հարցերին պատասխանելիս նա շրջանցեց 1999-ի հունիսին իր և Հեյդար Ալիևի հետ հանդիպումը Սադարակում, որին և ներկա է եղել նաև այդ տարիների Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանը։ Այդ բանակցությունները տևել են 4 ժամ։ Պատկերացնում եք, Սադարակում երկու անգամ են հանդիպել Քոչն ու Հեյդար Ալիևը։ Գիտեք, հենց այնպես չանդրադարձավ այդ հանդիպանը։ Իհարկե ոչ, քանզի այդ հանդիպումից 4 ամիս էլ չանցած տեղի ունեցավ հոկտեմբերի 27-ը, մի ահավոր ոճիր հենց խորհրդարանում, որտեղ սպանվեցին Սպարապետն ու Կարեն Դեմիրճյանը, ու ևս 6 պատգամավորներ։ Ինչու սպանվեցին? Քանզի կանխել էին Մեղրին Լաչինի հետ փոխանակելու գործարքը։ Ժողովուրդ ջան, երկար տարիներ ինձ տանջում էր այն հարցը. Լավ, եթե ուզում էր Սպարապետին ու Կարեն Դեմիրճյանին իր ճամփից հեռացնել, թող մի ուրիշ վայրում վերացներ, ոչ թե ազգային ժողովում և երկրի հեղինակությունը գցեր։ Եվ եկա այն եզրակացության, եթե դրսում սպանվեին, առաջին կասկածյալը ինքը Քոչը կլիներ, իսկ խորհրդարանում տերոր կազմակերպելը ոչ մեկի մտքով չէր անցնի, որ երկրի նախագահը իր սեփական խորհրդարանում նման քայլի կգնա։ Այո, գնաց, նա իր ճամփին հանդիպած ամեն մի խոչընդոտի վերացնելու ընդունակ է։ Արցախի առաջին նախագահ Դաշնակ Արթուր Մկրտչյանին չմոռանանք։ Դաշնակները առաջին կասկածյալը Քոչին էին համարում շուրջ 6 տարի, իսկ երբ դարձավ Հայաստանի նախագահ, մոռացան և դարձան նրա հանձնարարությունների առաջին կատարողը, և պատահական չէ, որ հոկտեմբերի 27-ի բոլոր հանցագործները Նայիրի Հունանյանից սկսած դաշնակներն էին, և նրանց այդ տերորիստական ակտը շատ է նման ասալայի տղաների սառնասրտության ու գործողությունների կատարմանը։ Այնպես որ հեչ պատահական չէ, որ Քոչն ու դաշնակները իրար թիկունք են, Քոչի պոչը դաշնակների տակն է։ Ցավում եմ, որ առ այսօր այդ շատ պարզ, հեշտ բացահայտվող հանցագործությունը իրավապահ մարմինները պարտակեցին և այդ հանցագործը դեռ անամոթաբար ասուլիսներ է տալիս։ Ամենագետի տեղ է դնում իրեն և սրբացնում, որ իր ղեկավարած տարիներին այդքան ձերբակալություններ չկային։ Իա, իրոք, բայց մոռանում է իր տարիների 39 անմեղ մարդկանց սպանությունները, հոկտեմբերի 27-ի, մարտի 1-ի 10 զոհերը։ Չգիտեմ, լրագրողը երևի տեղյակ չէր Քոչի ու Հեյդար Ալիևի Սադարակյան հանդիպումների մասին, կամ էլ լրեց, երևի վախեցավ հետագայում խնդիրներ ունենալուց, որը բացառված չէր։ Պողոս Պողոսյանին չմոռանանք։ Այսօր, երբ Ալիևը երկու ոտքը մի կոշիկի մեջ մտցրած Մեղրու միջանցքն է ուզում, անգամ ահաբեկում է. Եթե չտվեցիք պատերազմով կվերցնեմ, դա մի բանի մասին է վկայում, որ Արցախի ազատագրված տարածքների հետ մեկտեղ Մեղրինել են ծախել, այլապես հենց այնպես սուվերեն երկիր Հայաստանից, ինչ իրավունքով է տարածք պահանջում, այն էլ ահաբեկելով։ Ուլ է, երկար չի կարող կողովի տակ մնալ, դա էլ մի օր կբացահայտվի։ Գրող հրապարակախոս Սոնա Արշունեցի։